վերաբերող փառատոնա, խրախուսում ենք բուսակերությունը, առողջ ապրելակերպը, յոգան, վեգանիզմը։ Ստեղ եմ զուտ դրա համար, որտեղ կոնկրետ իմ շրջապատում 80%-ը վատ է վերաբերվում բուսակերությանը, բայց չի էլ նայեմ վեղադրումից, ասում որ կամփյուժ ունես, մանատեց, եթե մենք էլ կունենայինք այդ կամփյուժը, հասա կդառնայինք բուսակեր։ Շատ օգտակար է եւ շատ օգնում է մսակեր մարդուն ինքը օգնում է, ասենք, այդ ճանապարհից հետ գնալու, այսինքն կարողան շատ բաց լա ինքը։ Ինչ կա մեջը։ Ծնոցը սորեն ընդամենը համեմունքներով սոխով ֆաշը պատրաստում են ու ձեզ միշտ ապակու։